Արդյոք վտանգ չեք զգում, որ Ռուսաստանի գնալով եւ արևմուտքի չգալով կամ թերի ներկայությամբ կարող ենք Հայաստանը ստանալ Թուրքիայի կիսագաղութ կարգավիճակ։ Լրիվ ճիշտ եք ասում, նորից հարցի մեջ, որը ոչ միայն ձեզ է վերաբերում, ոչ թե ձեզ է վերաբերում, ավելի շատ այլ այդ Ռուսաստան արևմուտք այլընտրանքի մեջ մի հատ հոգեբանություն կա, որ ոնց որ մեզնից է կախված, էսի ընտրենք, թե այն ընտրենք, ոչ թե մենք պետք է նստենք, հաշվենք, որն է մեր փրկության ճանապարհը եւ ջանքեր գործադրենք այդ ճանապարհը անցնելու համար։ Ասենք երկու տարբերակ կա, երեք տարբերակ կա Հայաստանի ապագայի. Ռուսաստան, այդ անցել ենք, տեսել ենք, Թուրքիա, անցել ենք, տեսել ենք, ամբողջ տրամաբանության, փաստարկելով բանով, արևմտյան ուղղություն։ Հիմա մենք, ինչ տված է մեզ, որ կարող է մի օր հայերը ասեն, լավ չէ, ոչ Ռուսաստանը ուզում, ոչ Թուրքիա արևմուտք եմ ուզում ու դրախտի դռները բացվեն, չէ, պետք է հայերը հասկանան, որ Ռուսաստանը տեսել ենք ինչ է, ռուս-թուրքական տանդեմը, ցեղասպանություն, պետականության կորուստ, հողերի զավթում, հայերի դեմոգրաֆիական կորուստներ, արդեն ինչ որ տեղ անուղելի, սա տեսել ենք, երբ արևմտյան, որը նաև տեսնում ենք փաստացի աշխարհի տարբեր երկրների արևմտյան ինտեգրումը, թե ինչի հասրել այդ երկրներին բոլոր առումներով, այսինքն այստեղ հնարավոր է, որ պայմանական ասած դրախտի արժանանանք, բայց ինչ դրախտի դռները այդպես բացա, որ ամենեկող իր համար ուտում ա, խմում ա, քեֆ ա անում, այնտեղ ասում ա երեխեքը սոված են, ուտելու բան չկա, բժշկական դեղեր չկա, սպասարկում չկա, բան չկա, բայց մենք քեֆ ենք անում, հայկական մենտալիտետով, ասենք մի հատ ցեղասպանության ուժված երկի տակ հարսանիքներում տժում ենք ձեռներս բարձրացրած, հոփ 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 գոռալով։ Ուրեմն եթե ընտրում ենք որևէ ճանապարհ, պետք է պատրաստ լինենք, ջանքեր գործադրենք, անդուլ ջանքեր գործադրենք, հոգեբանորեն նախ մենք համոզված լինենք, որ դա ճանապարհ է, եւ այն մուրացկանի հոգեբանությամբ չնստենք, ասենք, բա այդ մեծահարուստ արևմուտքը չոքրեց, մենք մեր երեխաները սոված էին, իրանք ասին ընդդրես թող նկար ուղարկեմ, որ մենք տենանք, որ շրջապակում է, ձեռ են առնում, այդպիսի բանասողը դիմացինին իսկապես դնում է երրորդ սորտի մարդու տեղ, որ այդպիսի բան է ասում, իսկ ինչու է այդպիսի բան թույլ տալիս իրեն ասել, որտեվ մենք մեզ դրսևորել ենք որպես երրորդ սորտի ուզվոր, մենք ասում ենք այսպես է, արևմ դու դեմոկրատ ես, դե ապացի որ դեմոկրատ ես, մենք ինչ ուզում անենք, դու արի մեր մոտ բան հաստատի, քո կարգերը հաստատի, քո այդ բարիքները տուր մեզ, քո անվտանգության այդ երաշխավորի Ամերիկա, քո անվտանգության երաշխավորի այդ հիմնական գործառույթը, որ ստանձնել ես շատ երկրներ այդ հովանու տակ են մտած ապրում, մեզ էլ մցրու, եթե հենց վաղը, այ երաշխիք տուր, որ մենք Ռուսաստանից հենց հրաժարվենք, կարծես թե Ռուսաստանից հրաժարվել էլ այսպես է, Ռուսաստանը նստած սպասում է, հայերը հենց ասին այստեղից մեծատարսը գրեք ու գնացեք, Ռուսաստանը հանգիստ կթողի կգնա, Թուրքիան էլ նույն ձևով, մենք էլ զարմացած, թե բա արևմուտքը կհասցնի 5 րոպեի դատարկություն լսնի, թե չէ, որպես եթե 5 րոպեի դատարկությունը չլինի, եթե դա է ճանապարհը, դու պիտի ջանք գործադրես, հայերը ջանք գործադրում են, հայերը ամեն ջանքը գործադրում են, հայերը ասած հայեր միասնական այդպիսի հայր չկա, Հայաստանի ապագայի վրա գործուն ազդեցություն ունեցող ուժերը, դա իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, դա իշխանության ազգային ժողովի մաս կազմող ռուսական ընդդիմությունը Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանի ընդդիմությունը, դրսում գտնվող էլի կեղծ արևմտամետները Նիկոլ Փաշինյանին աջակցող կան, չթվարկեմ որ գնում են ձեռքը սեղմում, խոնարհվում են, երբ որ Նիկոլին պետք է, այդ բոլորը իրար հետ ամեն քայլ անում են, արցախցիների մասին մի քիչ հետո կանդադառնամ, ամեն քայլ անում են արևմուտքին մերժելու, սկսած նրանից, որ ասենք Նիկոլ Փաշինյանը պարտանում է, որ ինքը Ամերիկային ավելի շատ է քննադատել, քան որևէ մեկը Հայաստանից, էդ ի՞նչ այս լոնի Մոսկա, այլ Մոսկա,
Էդ կարդացել ես այդ բանաստեղծությունը, գիտես որ դու Մոսկվայի դերը լտեղ չկաս, մժեղի դեր ես կատարում։ Ու երբ որ դու այդ բաները ասում ես, դա Ամերիկայի վրա չի ազդում, Ամերիկանի շահերը ապահովելու հազար ձև ունի։ Բայց այդ հազար ձևից ենք ընտրում ամենա քիչ ծախսատար, ամենա Ամերիկան ի վերջո ֆինանսների վրա է հիմնված, ամենի շահերով է հաշվում։ Եթե քո երկրի ղեկավարը, որ ժողովրդավարական ընտրված է, ժողովրդի մեծ մասով, հարյուրազաներով հանրահավաքներով ընտրված է, նա ժողովրդին ներշնչում է, որ Ամերիկան փիս պետություն է, քննադատելի պետություն է։ Այն ինչ որ Կրեմլից ու Կրեմլի խոստակներից ամեն օր լսում ենք արևմուտքի բանի մասին։ Քո ընդդիմադիր կոչվածները այդպես են, քո արտախորհրդարանական ընդդիմադիր կոչվածները, արտախորհրդարանականները այդպես են։ Ամերիկան ինչքան ծախս պետք է անի, որ է ժողովրդի ուղեղի մեջից հանի այդ ստրկության սինդրոմը, ներարկի ազատության սինդրոմը, որը միակ երաշխիքն ու արժանապատիվ պաշտպանված եւ կուշտ ու կուռ ապրելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։